Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդը երկար քննարկված հարց է, պարոն վարչապետ, 37-րդ հարցով մենք մի քանի օրենքներով փոփոխություններ ենք առաջարկում։ Խոսքը վերաբերվում է հարկաբյուջետային նոր կանոններին։ Ես հիշեցնեմ, որ մենք այս տարվա մայիս ամսից հունիս ամսին ավելի շուտ ունեցել ենք տեխնիկական օժանդակություն արժույթի միջազգային հիմնադրամից։ Հիմնական խնդիրը կարկանում են նրանով, որ գործող իրավակարգավորումները հարկաբյուջետային կանոնների մասով բավականին կոշտ են, և մենք խնդրեցինք արժույթի միջազգային հիմնադրամին նաև մեզ ներկայացնի միջազգային փորձը և այն ուղղությունները, թե ինչպես մենք պետք է բարելավենք հարկաբյուջետային կանոնները, որպեսզի մի կողմից չգնանք թուլացումների, բայց մյուս կողմից էլ մենք ունենանք ճկունություն հարկաբյուջետային քաղաքականության համար, որպեսզի մենք կարողանանք անընդհատ օժանդակող լինենք տնտեսական աճին և լինենք հակացիկլից, երբ որ ընկնում է անկումային ժամանակահատվածում, մենք օգնենք տնտեսությանը, և երբ որ մենք լինում ենք խիստ բարձր վերելքի ժամանակահատվածում, համապատասխան բուֆերներ կուտակենք, միջոցներ կուտակենք վատ օրերի համար։ Այս կարգավորումները, ես նշեմ, այսօր մենք ունենք հետևյալ նորմերը, պետական պարտքի մասին օրենքով ասում է, որ 50% եթե գերազանցում ես պետական պարտքը, հետևաբար հաջորդ տարին դու պետք է ծրագրավորես նախորդ 3 տարիների միջին հնայի 3%-ից ոչ ավել պակասուրդ, և 60%-ի գերազանցման դեպքում պարտքը տար ոչինչ է, սա խիստ կոշտ մոտեցում է, պարոն վարչապետ, ընդ որում երկրները մեկը մյուսի հետևից փոխում են այս նորմերը, հիմնականում կանոններ դնում են ծախսային քաղաքականություն, ինչը որ մենք ենք փորձ արել անել արժույթի միջազգային հիմնադրամի առաջարկներով, նշել ենք 3 շեմ, 40%, 50% և 60%, եթե 40%-ից պարտք, ընդ որում այս կանոնները, պարոն վարչապետ, մենք նախագծում ենք ոչ թե այսօրվա, այլ միջնաժամկետ և երկարաժամկետ ժամանակահատվածի համար, և եթե պարտքը 40%-ից ավել է, հետևաբար պետք է աշխատի այն նորմը, որ քո կապիտալ ծախսերը պետք է ավելին լինեն, քան քո պակասուրդը, այլ հավասար պայմաններում պարտք ես վերցնում, պետք է կապիտալ ծախսանես, ընդ որում մեր 2018 թվականի բյուջեի նախագիծը հենց այս փիլիսոփայությամբ է նախագծված, եթե 50% կոսից ավել է, ավելի կոշտացնում ես դու պայմանները, բացի նրանից, որ գործում է առաջին նորմը, նաև կանոն ես դնում ընթացիկ ծախսերի աճի վրա, և եթե 60%-ից գերազանցում է, ավելի կոշտացնում ես, որ ընթացիկ ծախսերը կապում ես նաև ներքին եկամուտների հետ։ Ձեզ պետք է նաև զեկուցեմ, որ այս հարցը, պարոն վարչապետ, մենք տարբեր հարտակներում քննարկել ենք և ակադեմիական աշխարհի հետ, և նաև լսումներ ենք ունեցել ազգային ժողովում տարբեր ֆրակցիաների հետ միասին, օրենքի նախագծերը նաև համապատասխան կերպով շրջանառվել են, ստացել ենք արձագանքներ, գրեթե բոլոր մեր գործընկերները համամիտ են մոտեցումների հետ, խնդրում ենք հաստատել։ Ի դեպ նաև զեկուցեմ, որ մենք լրատվական դաշտի մեր գործընկերների միջոցով նաև հաղորդակցվել ենք հանրությանն ենք ներկայացրել այս մոտեցումները, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն, տնտեսական բլոկի նախարարներին հարցեր չկա, Ազատ Ճանաչյանը չի սահմանափակվում։ Հակառակ, պարոն վարչապետ, եթե կարելի է, այստեղ ամենակարևոր հմայքը այս կանոնների այն է, որ անկախ նրանից ով կլինի, կանոնով պետք է աշխատի հարկաբյուջետային քաղաքականությունը, սա հիմնական փիլիսոփայությունը։ Հասկանալի է, շնորհակալություն, հաջորդ հարցը խնդրեմ։